Հայերձ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք առողջապահության նախկին նախարար համաճարակաբան Արադ Մկրտչյանին։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան, շնորհակալ ենք այս համավարակի օրերին մեր հաղորդման հրավերը չմերժելու և մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մկրտչյան, անդրադառնանք համավարակին։ Հայաստանում տարբեր երկրներում համավարակը կարծես թե նահանջ է ապրում, իսկ մեր մոտ բավականին բարձր տեմպերով շարունակվում են արձանագրվել դեպքեր, հա՞։ Նախ, ինչով է սա պայմանավորում և արդյոք կիսում եք վարչապետի այն տեսակետը, որ պետք է հանրությունը ավելի զգուշ լիներ, այսինքն մենք այլևս չունենք հիվանդանոցներում տեղեր, հանրությունն է մեղավոր, այսպես ասած չակերտավոր, որ այս համավարակը տարածվում է։ Նախ այդ դրան առադառնանք։ Շնորհակալություն։ Ասեմ, որ համաճարակը դեռ պանդեմիան ընթանում է և ինձ թվում է դեռ երկար կտևի, այնակ 2009-ին արձանագրված H1N1 գրիպի պանդեմիան սկսեց գարնանը 2009 թվականի, ավարտը պանդեմիայի հայտարարվեց, հա, արձանագրվեց 2010 թվականի օգոստոսին։ Այսինքն պրոցեսը շարունակվում է և շարունակվելու է և տարբեր երկրներում տարբեր իրավիճակ է այս պահին արձանագրվում աշխարում, բայց մեկ միտում կա, եթե դեպքերի արձանագրման առումով մենք ունենք աճ ամբողջ աշխարհով, ապա մահվան ցուցանիշների, մահվան դեպքերի արձանագրումը սկսել է նվազել ապրիլի կեսերից 20-25, հա, ավելի շուտ վերջից։ Ինքն աշխարհում ունենք միտում, մահերի նվազում, բայց հիվանդների հայտնաբերման, ախտահարվածների հայտնաբերման, ավելի ճիշտ ձևակերպումը սա է, ախտահարվածների, բարակվածների թիվը օրեցօր ավելանում է։ Դա պարզ պատճառ ունի, ներգրավում են ավելի շատ երկրներ, հա, գրեթե բոլոր երկրները աշխարհում այսօր այս պրոցեսի մեջ են ընդգրկված, բայց նաև ժամանակային առումով նրանք տարբեր ժամանակ են միանում համաճարակին, ուստի դեռ նոր դեպքերի արձանագրումը ամբողջ աշխարհով կշարունակվի։ Բայց իհարկե կան երկրներ, որոնք կտրուկ նվազման միտում են նկատվում, նույն աղետալի վիճակում գտնվող Իսպանիան, Իտալիան, հա, այսօր Միացյալ Նահանգներում են որոշակի տեղաշարժեր արձանագրվում դեպի դրական միտումներ, մեծ երկրներ, Ռուսաստանը կարող ենք նշել։ Մեզ մոտ դեպքերի ընդհանրապես դեպքերի արձանագրման վիճակագրության հետ կապված ես մի փոքր մեկնաբանություն եմ ուզում անել, եթե կարելի։ Այո, սիրով։ Դեպքերի արձանագրումը և մեկը մյուսի հետ համատելը նամանավանդ երկրների միջև ես համարում եմ ոչ կորեկտ։ Որքան շատ մենք հետազոտություններ կատարենք, այսինքն այսպես տարածված տեստավորում, այնքան շատ կհայտնաբերենք վարակված մարդիկ, որովհետև վարակը արագ տարածվում է, նորանոր շերտեր է ընդգրկում, ուստի այս ցուցանիշը կախված է, թե որքանով են մեր ձեռքում եղած գործիքակազմի իդեմս տեստավորման հնարավորություն տալիս լայն հետազոտություններ իրականացնել և տեսնել իրավիճակը գնահատել։ Այդ ակավին 3-4 առաջ օրը կատարվել է բավականաչափ շատ տեստ, հա, դա մոտ 2500-ի հասնող, և մենք հայտնաբերել էինք, հա, 766 վարակակիրներ։ Սա մոտավորապես հետազոտությունների 30%-ն է, հա։ Եթե ետ դառնանք և արդեն երբ որ հասցրեցինք 1000-ի, միտումը կարծեք թե նույնն է և պահպանվում է։ Եթե մենք 1000 արած լինեինք, այսպես կոպիտ թվաբանական հաշվարկով մենք կունենայինք 300-ին մոտ թիվ, որը այս իրավիճակում գրեթե ամենօրյա արձանագրվող ցուցանիշն է։ Այսօր արձանագրվել է 211 դեպք, բայց արդեն զգուշացրել են, որ այսօր քիչ է արվելու, քանի որ կանխարգելման խնդիրներ էին լուծում լաբորատորիայում, որտեղ տեստավորման գործընթացներն են իրականացնում։
Այսինքն համեմատությունը երկրների մեջ կորեկտ չէ։ Կարելի է որոշ չափով համեմատություն անել եւ գնահատականներ տալ մահերի դեպքերի վերլուծության միջոցով։ Իսկ այս տեսանկյունից մենք աշխարհում վատից դեպի լավը, եթե դասակարգեն, գտնվում ենք 36-րդ տեղում։ 35 երկիր մեզանից ավելի վատ վիճակում են։ Դրանք լուրջ տնտեսություններ եւ հզոր առողջապահական համակարգեր ունեցող երկրներ են։ Միացյալ Նահանգներն են, եվրոպական մի շարք երկրներ, Մեծ Բրիտանիա, Իտալիա, Իսպանիա եւ այլն։ Այսինքն այսօր խոսել երկրի տնտեսական հզորության եւ մասնագիտական ներուժի արդյունավետ ազդեցության մասին մահվան ցուցանիշների նվազեցման մի քիչ կասկածելի է, երբ մենք սկսում ենք համեմատել տարբեր երկրների հետ։ Բայց դե երկրներ էլ կան, որ շատ ցածր ցուցանիշներ ունեն։ Այո։ Օրինակ Վրաստանն են վերում օրինակ։ Դա համար ես գտնում եմ այսօր ողջ պրոցեսին, հա, գնահատական տալը վաղ է։ Չնայած ակները մասնագիտական կառավարման տեսանկյունից խնդիրներ կան, բայց դե համեմատել այս կամ այն երկրի հետ այսօր գտնում եմ անշնորհակալ գործ, քանի որ պանդեմիան շարունակվում է։ Երկրներ կան, որ փակվել էին, այսօր բացվել են, օրինակ հարևան Իրանը բավականին այսպես չոր, հա, կտրուկ մեթոդներ էր օգտագործել, վերջերս բացվեցին եւ նորից սկսեցին հիվանդների եւ վարակակիրների հանդաբերման ցուցանիշների աճ եւ մահերի աճ։ Պարոն Մկրտչյան, այ մեր երկրում, որ մահերը բավականին մեծ թիվ են կազմում հաշվի առնելով մեր ազգաբնակչությունը, ինչով եք պայմանավորում այդ մահերի մեծ թիվը եւ հարաբերական մեծ թիվը, եւ ինչու ըստ ձեզ ձիահերձում չի իրականացվում մահացածների շրջանում, որովհետեւ շատ համաճարակաբաններ պնդում են, որ ԱՀԿ-ն նշել է, որ արտոպացիան համաշխարհային կազմակերպությունը նշել է, որ արդեն մահացած մարդուց վիրուսով վարակվելու հնարավորությունը գրեթե զրո է։ Այս պարագայում ձեր գնահատականը։ Նախ մահերի աճի հետ կապված համաճարակային պրոցեսը զարգանում է, եւ այստեղ մի քանի գործոն կան։ Առաջինը դա մենք համաճարակից առաջ մեր հանրությունը ստարտային, հա, այսպես վիճակում ինչ առողջական ցուցիչներ ուներ, առողջ էր հասարակությունը, թե վատ առողջ, հա, առողջական ցուցանիշները ցածր էին։ Ճանկի միջին տևողությունը մեր երկրում, եթե եվրոպական երկրներում, նույն նշած Իտալիայում, Իսպանիայում, հա, ճանկի միջին տևողությունը 80-82 84 տարի է, ապա մեզ մոտ 70-ից 72 ախտահարման տեսանկյունից, մահերի տեսանկյունից մենք տեսնում ենք, որ մահվան դեպքերը հիմնականում այս միջին, հա, ճանկի տևողության շրջանակներում է տեղի ունենում։ Երկրորդը առողջապահական ծառայությունների, հզորությունների եւ հմտությունների մասնագիտական, հա, տեսանկյունն է եւ ինքն է իր ազդեցությունը թողնում իր հերթին մահվան ցուցանիշների, մահվան դեպքերի վրա։ Այստեղ կարծում եմ, որ պետք է արձանագրել մեր բժիշկների շատ բարձր մակարդակը մասնագիտական եւ նաեւ այն բոլոր հնարավորությունները, որոնք մեր բուժական հիմնարկներում ստեղծված են ժամանակին եւ այս ժամանակամիջոցով։ Այստեղ գտնում եմ պրոբլեմ չունենք։ Եվ երրորդ գործոնը, որը իր հերթին ազդում է մահվան ցուցանիշների, որքանով ենք մենք իրազեկված որպես քաղաքացիներ եւ որքանով ենք մենք վաղաժամ դիմում բուժ օգնության համակարգին, այստեղ է որ բաց կա։ Սկսում ենք թեյ խմել, սկսում ենք ջեր միջեցնող դեղամիջոցներ տանը ընդունել, բայց զլանում ենք զանգահարել եւ հաճախել առաջնային բուժ օգնության համակարգ։ Շատերը ասում են, դե պոլիկլինիկական համակարգը այն մակարդակը չունի եւ այլ եւ այլ։ Մակարդակի մասին թողնենք, հետո կզրուցենք, հա,
բայց այսօր աշխատում են շատ հմուտ բժիշկներ առաջնային բուժողության համակարգում եւ այն խորհուրդները եւ այն արագ հա ախտորոշման գործիքները որոնք ունենք նրանք պարզագույն են եւ ցանկացած այսօր առաջնային բժողության համակարգում աշխատող մասնագետ ինչպես գիտենք նաեւ զուգահեռ ընդանում են վերապատրաստման գործընթացներ հերավար եւ այլ համապատասխանում վեցույցների դրամադրում ուստի ես առիթը օգտագործելով ուզում եմ կոչանեմ հանրությանը ցանկացած ախտանշանների դեպքում որոնք վերաբերվում են այս հիվանդությանը COVID-19-ին բազմաթիվ անգամ ներկրկնվել են դա համի հոտի կորուստն է առաջինը թուլության զգացում ջերմաստիճանի փոքր բարձրացում ու հաս կարող է լինել կոկորդում քերոց եւ այլ այս պարզունակ դեպքերի հա զգալը ամիջապես այս ախտանիշների ամիջապես պետք է դիմել առաջնային բուժողությանը ժամանակ պետք չի կորցնել եւ կստանանք հմուտ պատասխան եւ ամենակարևորը ճիշտ ուղղություն ուր գնալ ինչ անել այսինքն նաեւ հետագա փուլերով անցնելու գիտեք որ 70-ից ավել տոկոս դեպքերում ընդհանրապես ախտանիշներ չկան շատ քիչ է եթե մենք խոսեցինք H1N1 իսկ կոչված խոզի գրիպի մասին այնտեղ հետաքրքիր է համաճարակաբանական տեսանկյունից ունեինք շատ կարճ այսպես ինկուբացիոն շրջան թաքնված շրջան հա 2-ից 4 օր դեպքերը էին արձանագրում մինչև 7 օր բայց հիմնականում 3-րդ օրը մարդը ախտանիշներ ուներ եւ ամիջապես ինքն էր մեկուսանում բնականաբար հա չվարակելու տանը մնալով մի քանի օր ապաքինվում էր այստեղ քանի որ մինչև 14 օր միջինը հիմնականում 7-8-րդ օրվա ընթացքում արդեն ախտանիշները նոր են սկսում Երևան գալ ուստի դա էլ իր հերթին պայմանավորում է հիվանդության տարածման եւ խորացման որպես նպաստող գործ։ Պարոն Մկրտչյան, մեզ մոտ կորոնավիրուսը, այսպես ասած, բարձունքներ սկսեց նվաճել արտակարգ դրության պայմաններում եւ թվում էր թե առավել պահանջկոտ պետք է լինեն հասարակությունը մեկը մյուսի նկատմամբ քաղաքացիները, որովհետեւ ի վերջո յուրաքանչյուրիս առողջության մասին է խոսքը, բայց մեզ մոտ կորոնավիրուսը շատ ավելի լայն տարածում ունեցավ, ինչպես նշեցիք, արտակարգ դրության պայմաններում, իսկ իրավունքի հետ զրույցում դուք մեր նախորդ զրույցի ընթացքում նշել էիք, որ այս սրճարանների, բացօթյա սրճարանների բացումը կարող է նպաստել կորոնավիրուսի տարածմանը, բայց ի թիվս ձեր հորդորների այնուամենայնիվ սրճարանները բացվեցին եւ մենք տեսանք, որ մեր համակարգացիները շատ, այսպես ասած, մոռանալով, որ մենք գտնվում ենք համավարակի պայմաններում, իրենց որոշ մարդկանց ամփույթ, այսպես ասած, դրսևորման արդյունքում մենք ունեցանք համավարակի տարածում։ Եվ այս պայմաններում հիմա քննարկվում է նաև արտակարգ դրությունը երկարացնելու խնդիրը, հաշվի առնելով կորոնավիրուսի արձանագրած դեպքերը, հա, նախ արդյոք պետք է մեզ արտակարգ դրության երկարաձգումը եւ արդյոք այն կանխարգելիչ միջոցառումները, որոնք իրականացնում են առողջապահության նախարարությունը եւ պարետատունը, արդյունավետ են։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ տարբեր տեղեկություններ ստանալով տարբեր երկրներից երբ դուրս էին գալիս, հա, խիստ սահմանափակումներից, մասնավորապես տնտեսական գործունեություն իրականացնողները, դինում էր շատ զգուշավոր եւ քայլ առ քայլ աստիճանական բնույթեր կրում դա։ Մեզ մոտ մի քիչ հախուռն տեղի ունեցավ դժբախտաբար, եւ դրա նպաստողը, գիտեք, եւ մեր կողմից այսպես կառավարության կողմից տնտեսական խնդիրների լուծման խնդիրներ կանգնած եւ երկրորդը դա նաեւ հանրության այսպես ծարավ լինելը միմյանց հանդիպելու եւ հանրային վայրերում
Այսպես եւ ես ամսի 4-ին դրսում էի ժամանակ եւ նկատեցի թե ինչ էր կատարվում մեր սրճարաններում եւ այդտեղ հիմնական մասնակիցները երիտասարդներն էին, որոնք գրկախառնվում էին, համբյուրներ, ուրախություն, չգիտես ինչ էր տեղի ունեցել, ուստի նման վայրերը, օրինակ երեկոյան կարող եք դուրս գալ եւ տեսնել, գործում են այսօր այդ գիշերային ակումբներ, թե ինչ ա կոչվում դրանք, որոնք կիսանկուղային հարկերում են ծավալված, նամանավանդ Երևան քաղաքի կենտրոնում, դա սարսափելի մի տեղ է, որտեղ ցանկացած վարակ կարող է տարածվել, բայց ուշադրության թիրախ նա չի հանդիսանում։ Կարծեք թե ժամը 6-ից 7-ից հետո մեր բնակչության հետ միասին վիրուսնելա գնում հանգստանալու, բայց նա չի գնում հանգստանալու եւ մեզ հետ է եւ մեզ հետեւում է։ Եկեք որոշակի թիրախային նման, օրինակ այս իրավիճակում այդ կիսանկուղային հավաքատեղիները կամ նկուղային նույնիսկ, որտեղ օդափոխություն չկա, որտեղ դիմակ չեն գրում, որտեղ պարում են շատ քիփ, հա, կարելի է դադարեցնել ընդհանրապես առանց որևիցե պայմաններ դնելու նրանց նկատմամբ, փակել եւ վերջ, կբացվեն այն ժամանակ, երբ կունենանք վարակի առնվազն գոնե նվազման միտում։ Ուստի ցա օրվակի օրինակ վերեցի իմ իսկ հա այսպես գնահատման իմ տեսած օրինակի վրա, բայց նման ոլորտներ բազմազան են, այստեղ մասնագետների համախումբա պետք, որպեսզի կարողանան տեսնել։ Ճիշտ է, տնտեսությունը ավելի վատ վիճակի մեջ գնի, եւ ես կողմնակից եմ, որ առողջապահական խնդիրները, բնակչության առողջությունը եւ տնտեսությունը համակշռված ընթանան, այսինքն ոչ թե այսպես փակենք եւ տնտեսությունը, հա, կոլապսի մեջ գցենք, այլ համակշռելով արժեքները փորձենք գնալ առաջ, որը փորձում է եւ կառավարությունը անել։ Սակայն դեպքեր կան ավելի կտրուկ մոտեցումներ են պահանջում։ Պարոն Մկրտչյան, կուզենայի նաև անդրադառնանք դիմակների եւ ձեռնոցների կրմանը, որքանով է արդյունավետ դիմակների պարտադիր կրումը եւ ինչքանով է այն նպաստում վարակվելուց զերծ մնալուց, հաշվի առնելով, որ մենք ունենք հիվանդություններ, որոնք որ դիմակներ կրելու ընթացքում առաջանում է թթվասնային քաղց, այսինքն մի դեպքում մենք կարող ենք զերծ մնալ կորոնավիրուսով վարակ վերուց, բայց մյուս դեպքում մենք կարող ենք այլ առողջական խնդիրների արդյունքում, այսպես ասած, առողջական լուրջ պրոբլեմների առաջ կանգնել, հա։ Այդ ձեր գնահատականը, ձեր հորդորը շատ կարևոր խնդիր է, թվում է թե բոլորս գիտենք, որ դիմակը լավ է, կամ բոլորս գիտենք, կամ մի մասը գիտի, թե ավելորդ է եւ անիմաստ է։ Սա իր հիմքերն ունի, սա հետևանք է համաշխարհային առողջապահության համաշխարհային կազմակերպության հայտարարությունների։ Նրանք էլ չգիտեին արդյունավետ պայքարի միջոցները, չէին գնահատել համաճարակի ուժգնության եւ ծավալման տեմպերը, եւ խորհուրդ էր տրվում ՀԱԿ-ի կողմից երկրներին դիմակներ կրել միայն հիվանդին խնամելիս, հա, կամ թաք տարածքներում, որտեղ կա խնդիր առողջապահական հիմնարկներում, որ վարում են հիվանդներին եւ այլն։ Բայց անցավ արդեն 3-4 ամիս եւ ԱՀԿ-ն արդեն իսկ խորհուրդ է տալիս դիմակներ կրել։ Այստեղ կարելի էր ոչ թե ԱՀԿ-ի, ԱՀԿ-ն իմիջիալոց իրար ամերժանթ հայտարարություններ անում եւ գնահատել նրա գործունեությունը բավականին բարդ է, եւ չեմ էլ ուզում դրա վրա կանգնել, նա արդեն բազմաթիվ երկրներ գնահատականներ տալիս են եւ մասնակետներ։ Այստեղ կուզենայի մեկ բան ֆիքսենք, եւ ես կոչ կանեի մեր հանրությանը չքննարկել պարետատան որոշումները։ Դրանք այնքան պարզունակ բաներ են, որ քննարկման ենթակա չի։ Հիմա դիմակները գտնում են, ուսումնասիրել են, որ հնարավորինս պատնեշ է ստեղծում մեկից մյուսին, հա, փոխանցելու հարուցիչին։ Նույնիսկ եթե մենք երկուսով դիմակով ենք եւ 40-ից 50% ապահովության, հա, գրավական լինի, բնականաբար պետք է օգտագործել, հա, ոչ ոք չի կարող դա բացել։ Հիմա տեսեք,
հանրության մեջ կարող վաղը սկսենք քննարկել լվացվեն թե չլվացվեն։ Դե հիմա պետք է դիմակրել պատներ ստեղծենք, փորձենք այս մեթոդը, հա։ Տեսնենք արդյունքը, ճիշտ նա շատ արագ գնում զգալու, հա։ Եթե բոլորս պարետատան, հա, հարցադրումներին եւ որոշումներին ենթարկվենք։ Պետք չի քննարկել, որովհետեւ մենք կարող ենք հարյուրավոր, հա, փաստարկներ գտնել գրականությունից, գիտական մշակումներից դիմակներ չգրելու համար, մյուս կողմը կարող են նույնքան, նույնիսկ ավելի վերել դիմակների արդյունավետության մասին։ Պարզունակ խնդիրը պետք է փակել շփման ընթացքում հնարավոր գոլորշիների արտահոսքը դեպի դիմացին։ Վերջ։ Եվ կարելի է կրել։ Դիմակները պետք է կրել նպատակային եւ ծնոտի տակից գլխի վրա իմաստը գորում է։ Այսինքն ոստիկանությունը երբ վերահսկում է, ես ծիծաղելի երևույթ էլ վերահսկում է, որ ինչ անենք, օրինակ դիմակը դրել է ծնոտի տակ, ինքը պետք է պաշտպանվի դիմակով։ Եթե ոստիկանության զայրույթից խուսափելու խնդիրը, մի պարզ խնդիր կա, ես կրում եմ դիմակ, որ չվարակվեմ ու չվարակեմ։ Չվարակեմ դիմացինից, ինքս չվարակեմ։ Պարզագույն բանաձևը։ Իսկ ձեռնոցների մասին ինչ կասեք։ Ձեռնոցների մասին հետևյալ կարծիքը ունեմ ես, դա իմ կարծիքն է։ Ձեռնոցները պիտի լինեն այն վայրերում, որտեղ անհրաժեշտ է նրանց կիրառել, այսինքն պարենային խանութներում, բան դրանք վաղուցել կային, ընտրելու համապատասխան ապրանքներ միանվագ օգտագործման եւ նետել խանութի ներսում դրված արկղերի կամ մոտակայքում։ Բայց այն ձեռնոցները, որոնք մեր քաղաքացիները օգտագործում են ամբողջ օրը, դա գտնում եմ, որ ոչ նպատակահարմար է։ Ինչ տարբերություն մեր դեմքին ձեռքը տանենք աղտոտված ձեռնոցով, թե աղտոտված ձեռքով։ Ինձ թվում է, այս հիվանդությունը մաշկի միջոցով չի փոխանցվում, գոնե այդ մի բանը հաստատ է։ Դրա համար ձեռնոցների կրելը պետք է լինի նպատակային։ Այն վայրերում, որտեղ կարճատև շփում եք դուք ունենում ապրանքների, հա, ծառայությունների հետ, հետո մեկ։ Իսկ մեր քաղաքացիները 12 ժամ ամենաքիչը ձեռնոցներով ման են գալիս, ծխում են, սուրճ են խմում, տարբեր մակերեսների ձեռք են տալիս, բարևում են իրար։ Իմաստը կոր, մեր մաշկը տասնյակներ անգամ ավելի հզոր պաշտպանիչ հնարավորություններ ունի, քան ձեռնոցները։ Պարոն Կրչյան, եւ վերջում կուզենայինք անդրադառնալ, նաեւ գիտեք, որ բացի կորոնավիրուսից նաեւ լայն տարածում է գտել ամբողջ աշխարհում մանկահասակների շրջանում կավասակի կոչվող հիվանդությունը, որի մասին Հայաստանում դեռևս այդքան էլ չգիտեն, համենայն դեպս հանրությունը իրազեկված չէ, բայց մանկահասակ երեխաներ ունեցող ծնողները արդեն իսկ խուճապի մեջ են։ Կխնդրեի անդրադառնալ այդ հիվանդության մասին, ինչ է այն եւ ինչպես պաշտպանվել։ Հիվանդությունը Կավասակի սինդրոմ կոչվող 60-ական թվականներից ակում ունի, Ճապոնիայում են արձանագրել եւ հեղինակի, հա, անունով է կոչվում։ Հիվանդությունը ախտահարում է մի շարք համակարգեր։ Արտաքին ախտահարությունը դա ցան է, թե մաշկի, թե ամենակարևորը լորձաթաղանթների բորբոքում կոնյուկտիվիտ կոչված աչքերի, եւ հետագայում ախտահարում է ավշային եւ արյունատար համակարգը։ Ասեմ, որ Հայաստանում ինքնակարծիքով առաջին դեպքն է արձանագրվել, եւ տարածաշրջանում ընդհանրապես շատ քիչ հանդիպող հիվանդություն է։ Հիմնականում նա արձանագրվում է եւ կամ 20,000-ից ավել դեպքեր այ արձանագրվել Ճապոնիայում։ Վիճակագրական տվյալները բավականին տարբեր են, հա, իրարամերժ են, ուղղակի պատճառը հիվանդության, այսինքն բուն զարգացման եւ ընթացքի չի պարզված։ Ուստի նշանները
դրանք էին, որոնք ես թվարկեցի, եւ մի բան է ապացուցված, երբ այդ հիվանդության հակումը կա օրգանիզմում երեխայի, տարբեր գործոններ, բորբոքային պրոցեսներ, հա, տարբեր հիվանդություններ, որոնք բերում են օրգանիզմի այսպես պաշտպանողական ֆունկցիաների նվազմանը եւ հիմնական ինֆեկցիոն տարափոխիկ բնույթ են ունենում, այդ դեպքում այս հիվանդությունը գլուխ է բարձրացնում։ Ինչպես են վարակվում երեխաները այդ հիվանդությունը։ Վարակ ինքը վարակիչ չի, ինքը գոյություն ունի եւ որոշակի դրսի, հա, եթե բոլոր մեխանիզմները պարզված լինեին, չենք ասի, որ այս հիվանդության էտիոլոգիան, պաթոգենեզը, հա, պարզված է եւ մենք իրան ճանաչում ենք։ Ինքը 60-ական թվականներին արձանագրվել եւ մինչ այսօր բոլոր մեխանիզմների մասին գիտական, հա, այսպես նշակումները եւ հրապարակումները մեզ վերջնական այսպես եզրակացություն չեն տվել։ Խնդիրը ներառում է, որ օրգանիզմում, որը հակում ունի, հա, Կավասակի այս համախտանիշի, հա, սկսմանը, դրդապատճառը պետք։ Այս դրդապատճառի առկայության դեպքում նոր հաղթահարումը հիմնականում մինչև 5 տարեկան երեխաներին եւ ամենա այսպես խոցելի մինչև 85%-ը, նրանք 12 ամիս մինչև 24 ամիս, այսինքն 1-ից մինչև 2 տարեկան երեխաների խումբն է։ Շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր բովանդակալից զրույցի համար, պարոն Մկրտչյան, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր առողջապահության նախկին նախարար Արադ Մկրտչյանը։